Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Այսօր առավոտյան Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ Հայաստանին մեղադրել է հրադադարի ռեժիմը խախտելու մեջ։ Նշվում է, թե իբր Հայաստանի զինված ուժերը կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի երազ Նախիջևանողությամբ։ Դրան անմիջապես պատասխանել է Հայաստանի Հանրապետության պաշտպանական գերատեսչությունը, որի հաղորդագրության մեջ նշվում է հետևյալը. Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր օգոստոսի 28-ին ժամը 6:45-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավարևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Պաշտպանության նախարարությունը հիշեցնում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը առաջարկել էր հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել։ Եվ այս պահին զրուցելու եմ ռազմական փորձագետ Լեոնիդ Ներսիսյանի հետ։ Պարոն Ներսիսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Պարոն Ներսիսյան, ինչպես եք գնահատում Ադրբեջանի վերջին հայտարարությունները և գանք առավել այս վերջին ադրբեջանական հերթական ապատեղեկատվությանը, թե Հայաստանը հերթական անգամ խախտել է հրադադարի ռեժիմը, ինչպես եք գնահատում վերջին օրերի այս տարբեր հայտարարությունները, համեցեք։ Բնականաբար Հայաստանը չի խախտել որևէ բան, ստեղ մենք տեսնում ենք նույն տենդենցը, որ արդեն բավականին երկար ժամանակ կա, այդ տենդենցը նաև, որ Ադրբեջանը անում է ամեն ինչ, որ խաղաղության պայմանագիրը չստորագրի, դնելով տարբեր նոր պայմաններ, արդեն կարելի ասել, որ այդ սահմանադրություն փոփոխության պայմանը նորել չի այդքան, բայց անդադ դա շեշտում են իրանք, հասկանալով, որ դա այն նախապայմաններից է, որ Հայաստանը ոչ մի ձևի չի կարող կատարել, դաժե եթե ուզենա այդ ձևաչափով ռեֆերենդումը, ես շատ չեմ պատկերացնում ոնց կարող անցնի։ Դրա համար ինձ թվում է Ադրբեջանում լավ դա հասկանում են ու այդ նախապայմանը դրել են, որ այս պահին ոչ մի բան չստորագրեն։ Հենց մենք տեսնենք, որ իրանք էլ դրա մասին չեն խոսում, դա կարող է նշանակել, որ իրանք իրանց միտքը փոխել են, բայց ինձ չի թվում, որ դա շատ հավանական է, ինձ թվում է, որ իրանց ձեռնտու է, որ այս կոնֆլիկտը մնա, իրանց ասելով Ալիևին ու իր ընտանիքին առաջի հերթին։ Տեսեք, երեք Անկարայում էլ Բայրամովը հայտարարել է, թե Հայաստանի կողմից պարազինությունների գնում է տեղի ունենում, նշելով, որ դա մեծացնում է տարածաշրջանում լարվածությունը և նվազեցնում խաղաղության համար ընդհանրապես հասնելու ջանքերը։ Այ ինչպես եք գնահատում այս իրավիճակը, անընդհատ պարբերաբար Հայաստանին այսպես սպառնալով, թե նա զինվում է և արդյոք սա նոր էսկալացիայի համար դուռ է բացում նրանց համար, համեցեք։ Բնականաբար իրանց դուրը չի գալիս, որ Հայաստանը զինվում է, որովհետև ինչ որ պահից հետո իրանք էլ կարողա չկարողանան այս ձևի կոշտ ինչ որ նախապայմաններ դնել, ռազմական շանտաժով զբաղվել, դրա համար զարմանալի չի, որ այդ թեման իրանք հաճախ են բարձրաձայնում, մյուս կողմից ասել, որ Հայաստանը պետք է չգնի զենք ու սպառազինություն, որտև Ադրբեջանը կարող է ջղայնանա, դա աբսուրդ է, որովհետև եթե մենք չգնենք զենք ու զինամթերք ու մեր բանակը չուժեղանա ու այս դիսբալանսը պահպանվի, ոչ մի լավ բան ստեղ Հայաստանին չի սպասելու, իսկ եթե մենք բանակով զբաղվենք, գոնե ունենանք ինչ-որ հեռանկար մի քանի տարուց այս իրավիճակից դուրս գալու։ Տեսեք, ադրբեջանական լրատվամիջոցների հետ հաղորդումը Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի հետ հանդիպման Բայրամովը ասել է, որ չնայած այն հանգամանքին, որ բանակցային գործընթացում նկատվում է որոշակի դինամիկա և համաձայնեցված է պայմանագրի նախագծի զգալի մասը, Հայաստանի սահմանադրության և մի շարք իրավական ակտերում Ադրբեջանի և Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջները
չեն պահպանվում, ընդհանրապես Բաքվի մեկ այլ պաշտանյա էլ նորից կրկնել էր սահմանադրության ընդհանրապես փոփոխության վերաբերյալ, Հայաստանի սահմանադրության փոփոխության վերաբերյալ Բաքվի պահանջը, ինչպես եք գնահատում, ի վերջո մենք չենք ունենա խաղաղության պայմանագիր, քանի դեռ Հայաստանի սահմանադրությունը չի փոփոխվել։ Եթե փոփոխվի էլ Հայաստանի սահմանադրությունը, որը ոնց երես նշեցի, կարելի ասել անհնարին է լեգալ ձևով անել, որովհետև դա պետք է լինի ռեֆերենդում, որին ես շատ դժվարությամբ եմ պատկերացնում, որ ասենք 51% ձայն հավաքի տենց ձևաչափով ռեֆերենդում։ Եթե փոխեն էլ, տենց պատկերացնենք, որ Հայաստանը փոխում է սահմանադրությունը, իրանք եթե որոշել են, որ չեն ուզում ստորագրեն այդ պայմանագիրը, ինչ որ մի ուրիշ նախապայման կհնարեն, իրանք դա արդեն ցույց են տվել այս վերջու երկու տարվա մեջ, հենց հասնում ենք այն պահին, որ սենց ասենք վաղը պետք է ավարտվելու այդ փաստաթուղթը ստորագրել, նրանք գալիս են ինչ որ նոր 1-2 նախապայմանով։ Դրա համար պետք է հասկանալ, որ այդ պահանջը, որ իրանք դնում են, դա իսկական պահանջ չի, իրանք չեն ուզում ստորագրել որևէ փաստաթուղթ։ Մենք հիմա եթե մտնենք այդ լեգալ հարցերի մեջ, հայտնի է, որ Հայաստանը ասում է, որ մենք այդ պայմանագրի մեջ խաղաղության պատրաստ ենք գրել, որ այս պայմանագիրը ավելի բարձր ստատուս ունի, քան տեղական մեր երկրների, Ադրբեջանի ու Հայաստանի կանոնադրությունը, որը նշանակում է, որ այդ ինչի մասին, որ Ադրբեջանում այսօր անթատ խոսում են ու բարձրաձայնում են, ոչ մի լեգալ ձև կիրառելու չի ունենա այդ պրետենզիաների մասին, որ իրանք ասում են։ Պարոն Ներսիսյան, ըստ էության մենք կարող ենք արձանագրել, որ խաղաղության պայմանագիր այդպես էլ չենք ունենալու, հաշվի առնելով Բաքվի կողմից շարունակ պահանջները, այն նրանք 5 կետից բաղկացած փոփոխություններ էին առաջարկում, եւ նաեւ Հայաստանի հստակ դիրքորոշումը, որ Հայաստանում սահմանադրության փոփոխությունը դա Հայաստանի ներքին գործն է։ Մենք 100%-ով երբեք չենք կարող ասել, բայց այս պահին Հայաստանից արդեն շատ բան կախված չի։ Հայաստանը ամեն ինչ, ինչ որ կարար առաջարկեր ու ամեն ինչ, ինչին կարար համաձայնվեր, արդեն արել է։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որտեղ Ալիևը որոշում է, ուզում է ինքը այդ փաստաթուղթը ստորագրի, թե չէ։ Հիմա սենց ասենք ավելի բարձր հավանականություն է, որ չեն ստորագրելու, բավականին մեծ հավանականություն է, ավելի փոքր հավանականություն կա, որ հենց կոպ 29 կլիմացի սամիտից առաջ իրանք մեկ էլ կհամաձայնվեն, որ ինչ-որ ընդեղ տենց կարողանան սիրուն շոու սարքեն, բայց մենք ոչ մի ձև մտնել Ալիևի գլխի մեջ ու դա հասկանալ չունենք այս պահին, թե ինքը դա ոնց է տեսնում։ Ինձ թվում է, որ ավելի հավանական է, որ իրանք ամենաքիչը գոնե սպասելու են ԱՄՆ-ում ընտրություններին, որովհետև իրանք հույսեր ունեն, որ եթե հանգած Թրամփը, Դոնալդ Թրամփը հաղթի, իրանք ավելի լավ դիրքեր կունենան ու կարողանան Հայաստանից ավելի շատ, ինչ-որ ավելի շատ զիջումներ ստանան։ 2 ամիս առաջ էլ, պարոն Ներսիսյան, հիշում ենք, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն տարածեց, որ խաղաղության պայմանագրի նախագծում դրույթ կա, ըստ որի կողմերը տարածքային պահանջներ չունեն միմյանց նկատմամբ։ Ինչ է սա նշանակում։ Ոնց ես արդեն նշեցի, սա նշանակում է, որ ինչ էլ գրած լինի մեր օրինակ Ադրբեջանի կամ Հայաստանի սահմանադրությունում կամ ինչ-որ օրենքներ ընդունվեն, իրանք ավելի ցածր ստատուս են ունենալու, քան այդ խաղաղության պայմանագիրը, որը նշանակում է, որ եթե գրենք, որ օրինակ մեր սահմանադրությունում, որ Բաքուն դա Հայաստանը, դա մեկը չի լեգալ ձևով չի աշխատելու, դա ելնելու է ավելի ցածր ստատուսի փաստաթուղթ, քան խաղաղության պայմանագիրը։ Դրա համար ինձ չի թվում, որ այսօր կա որևէ ռեալ խոչընդոտ այդ խաղաղության պայմանագիրը ստորագրելու, բացի նրանից, որ Ադրբեջանը դա չի ուզում անել։ Պարոն Ներսիսյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար, հիշեցնեմ, որ զրուցում էինք ռազմական փորձագետ Լեոնիդ Ներսիսյանի հետ։